Եկեք միասին ապապատեթավորենք նոր գրքերս ու ծանոթանանք նկարագրություններին։ Կետեր և գծեր։ Վեպը սկսվում է շատ ճապոնական ձևով։ Ծովափին հայտնաբերում են երկու սիրահարների դիակներ, ովքեր փոխադարձ համաձայնությամբ որոշել են վերջ տալ կյանքին։ Սակայն դետեկտիվ Ջուտարո Տորիգային ինչ-որ բան ստիպում է կասկածել, որ այստեղ մի բան այն չէ։ Տիսիչիկրիլի ժուրավը։ Գլխավոր հերոսը երիտասարդ տղա է, Կիկուտի անունով։ Կիկուտին փորձում է ընտրություն կատարել մի քանի կանանց միջև։ Իր հոր նախկին սիրուհու Օյոտայի, նրա դստեր և Օյոտայի հմայիչ աշակերտուհու միջև, ով միշտ իր հետ գրում է հազարաթև կռունկի նախշերով պարկ։ Սակայն որքան շատ ժամանակ անցնի, այդքան ճակատագիրը ավելի դաժան կարող է լինել։ Խրուպկա Ռավնավեսիա։ Մենք տեղափոխվում ենք 1975 թվականի Հնդկաստան։ Հնդկաստանը բաժանված է կաստաների, կրոնների և ազգությունների միջև բախումներ կան։ Տինա Դալանը իր տանը ապաստան է տալիս մի ուսանողի և երկու աղքատ դերձակների։ Դրսում որոտում են քաղաքական փոթորիկները, բռնկվում են անկարգություններ և խռովություններ, բայց նրանց փոքրիկ տանը տիրում է խաղաղություն և ներդաշնակություն։ Նրանք միմյանց սեր և աջակցություն են նվիրում, օգնելով պահպանել փխրուն հավասարակշռությունը հուսահատության և հույսի միջև։ Սա 20-րդ դարի երկրորդ կեսի ամենասկանդալային գրքերից մեկն է։ Գիրքը, որ քարկոծել են և արգելել։ Երկու տղա, ովքեր գտնվում են մշտապես գիտակցության իրենց ցանկալի վիճակում և պահպանում են այս վիճակը բոլոր հնարավոր միջոցներով, ուղևորվում են Լաս Վեգաս։ Ու մենք հնարավորություն ունենք լինել դիտորդի դերում։